Բարի երեկո, հարգելի հեռուստատեսողներ։ Անցյալ իմ զրույցը ավարտվեց մենակության թեմայով և իհարկե նյութը ինքը չավարտվեց, բայց զրույցս ավարտի եկավ նույն այդ թեմայով և մի քանի հարցեր եղան, բայց նախկինում էլ հարցեր կային, այդ հարցերից մեկը, որը ես կարճ պատասխանեցի, որովհետև շտապ-շտապ ուրիշ նյութի մասին էի խոսում, այսօր ուզում եմ նորից մանրամասն պատասխանել, որ վստահ եմ, որ շատ շատերին այդ հարցը կհետաքրքրի նույնպես։ Օրինակ 5 ամսական երեխային հարցնում էր կարելի է հարսանիք տանել և ինչպես կարելի է տանել, եթե ես այդպես հասկացա հարցը։ Ես իհարկե կտրականապես դեմ եմ, որ փոքր երեխաներին տանեն հարսանիք, մանավանդ արդեն ես այդ մասին ասել եմ, որ մենք հարսանիք չենք անում, դա հարսանիք չի, դա մեզ թվում է, թե հարսանիք է, դա պարզապես աղմուկ է, կենդանիներ ուտել, ծխել, ալկոհոլ օգտագործել և արդեն գիտակցությունը կորցրած, բարձր միացրած երաշտության տակ ցատ կոտել։ Ես այսպես եմ ձևակերպում, եթե մեկը համաձայն չի դրա հետ, ուրեմն պարզապես թող ուշադիր նայի հարսանիքներին և փորձի գիտելիք ձեռք բերել, թե այսօրվա մարդը ինչ տեսակ երաշտություն պետք է լսի, որ առողջությանը չվնասի, կամ ինչ չափի բարձրության մարդու ականջները, ընկալման կարողությունը, ինչ չափի է և այնտեղ ինչպես են նվակում։ Ժամանակ արդեն այս հարցի պատասխանը լիարժեք կլինի, որ հասկանանք, որ ոչ թե 5 ամսական երեխային հղի կանանց, մեծահասակ կանանց, ովքեր առողջապես լավ չեն, փոքր երեխաներին, մեծահասակներին, բոլորին ընդհանրապես այդ տեսակ հավաքույթին, որի անունը դրել են հարսանիք, ես կողմնակից չեմ։ Ահա իմ պատասխանը, որ հիմա մանրամասն ձեզ տվեցի այդ հարցի վերաբերալ։ Ես իհարկե ուրիշ ձևով պատասխանեցի, ասեցի, որ եթե այդ երեխային նայող կա, դուք պետք է իմանաք, տանեք թե չտանեք, գնաք թե չգնաք դուք։ Եվ այլն, մի խոսքով պատասխանը շատ անհատական, ինդիվիդուալ բան է, որ մարդը հաշվի առնելով այս գիտելիքը, որ երեխան խաղալիք չի, որ նրա առողջությունը ենթարկենք բարեկամների սխալ մակարդակին, ցածր մակարդակին, այսինքն երեխաներին էլ տանեն այդ աղմուկի մեջ։ Մյուս հարցը ես չեմ մոռացել, վերաբերվում էր հավատքի տարբեր խմբերը և ճյուղերը, որ առաջացել են այսօր, արդյոք չի վնասում մեր ազգին կամ ընդհանրապես մարդկությանը, որ այդքան տարանջատված և դա քիչ է, որ տարբեր հավատքի ճյուղեր կան, հոսանքներ, ուղություններ, դրան էլ գումարվում է նրանց թշնամական տրամադրությունը։ Երկրորդը ավելի վտանգավոր է, առաջինը վտանգավոր չի, որովհետև պատկերացրեք, որ հոգևոր լեռը բարձրանում են տարբեր մարդիկ, տարբեր ընտանիքներ, տարբեր ազգեր, բայց ամեն մեկը իր ճանապարհն ունի, մեկը կածաններով է գնում, մեկը ոլորապտույտ, մեկը զիգզակաձև, մյուսը ուղիղ գծով, նայած թե ով ինչքան է ջանքով վերցնում երկնային արքայությունը, այսինքն այդ բարձունքը, և իրավունք չունեն պարզապես կանգ առնելու և իրար հետ վիճելու, պատերազմներ սարքելու, ամեն մարդ իր ճանապարհով թող բարձրանա, Աստված բոլորի մեջ է։ Եվ այսպես դրա մասին երևի առանձին մի քիչ մանրամասն կխոսեմ, սա կարճ պատասխանն էր, որ վտանգավոր չի, երբ որ ամեն մարդ իր մակարդակով է հավատում և իր մակարդակով է ընտրում ինչ-որ խմբավորում, ինչ-որ ճյուղավորում, բայց վտանգավոր է, որ իրար չեն սիրում, իրար չեն հարգում, չեն արժեքավորում ամեն մեկի լավը, այլ վատն են փնտրում, թերությունն են փնտրում, թշնամանում և սխալ ճանապարհ է դա։
այդպես կարճ պատասխանը, այդ կտի կնոջ չգիտեմ հիմա ինքը նայում է թե չէ, բայց հիմա նորից վերադառնամ մենակության թեմային, ավարտեմ եւ կշարունակեմ հաջորդ նյուսս։ Երբ հիվանդը մենակ է, նա կարիք ունի խնամքի, բայց նաև կարիք ունի մենակության, որովհետև պատկերացնում եք, մենակ մնացած հիվանդ մարդուն էներգիա է պետք, նա պետք է մտածի, ինչու հիվանդացավ, ինչն էր պատճառը, ինչպես անի, որ լավանալուց հետո նորից չհիվանդանա, նա պետք է մտածի, մտավոր աշխատանք տանի, խոսի իր բարձրագույն եսի հետ, իսկ եթե նա նյարդային, անհանգիստ, սպասեց, այսինչը եկավ, ինձ այցելեց, այն մյուսը չեկավ, նա եկավ շատ մնաց, նա եկավ քիչ մնաց, նա երկու անգամ եկավ, նա մենական, այդ հիվանդը չի կարող լավանալ, որովհետև բնավորությունը, տեսնում եք, պահանջկոտ է, ցանկասեր է, անձապաշտ է, ուզում է, որ իրեն համար գան, հավաքվեն, մինչդեռ լավ հիշեք, կենթանիները երբ հիվանդանում են կամ վնասվում են ֆիզիկապես, մարմնապես, վնասվում են, նրանք քաշվում են մի անկյուն եւ սկսում են լիզել իրենց վերքը։ Մարդու մոտ հակառակն է, երբ որ մարդը մի փոքր վնասվածք է ստանում կամ հիվանդանում է, սպասում է, որ գան բոլորը իրեն այցելեն։ Ես գիտեմ, որ շատերը կլինեն կասեն, դե դա նորմալ է, մարդը նեղն է ընկած, ուզում է, որ տեղեկանան, մի որևէ ձևով օգտակար լինեն։ Այո, բայց դրսի օգնությունը այնքան հարցերը չի լուծում, ինչքան մարդը իր ներսը ճշտում է հիվանդության պատճառը եւ կապնվում է բարձրագույն եսի հետ եւ ներողություն է խնդրում իր սխալների համար, իր մտքի մեջ անպայման չի ինչ որ մեկին, որովհետեւ միտքը գնում է մտավոր շերտի մեջ հզորանում, ներողամտություն, ներողություն խնդրելու, շնորհակալություն ասելու, բարի գործ, բարի մտքեր ունենալու, դրանք գնում են, միանում են մոլորակի շուրջը բոլոր մարդկանց բարի մտքերին։ Ինչպես որ անհանգստությունը, բացասական մտքերը, ամեն մարդ իր տեղը մտածում է, թե ոչ մեկը չի տեսնում իր մտքերը, ուրեմն ինչ ուզենա կմտածի, ինչպես ուզենա կզգա երևույթը, բայց սխալ է, գումարվում է բոլոր զգայական շերտի այդ ազգերի, մարդկանց, անհատների, ամբողջ մոլորակի վրայի, օրինակ ասենք վախի զգացումը, ամեն մարդ իր մեջ չի վախենում, դա տարածվում է, վախի էներգիան տարածվում է։ Ուրեմն հիվանդի մասին էի խոսում, նույնը մեռնող մարդը, մարմինը, որ պետք է թողնի, եթե նա տեղեկություն չունի, ինչ բան է մահ, որի մասին վախենում են խոսեն, մի անգամ փորձեցի բացատրել, որ մեծագույն հոգևոր ուսուցիչները, որոնք անցյալը տեսնում են ներկան և ապագան, այսինքն նրանց համար եռաչափից դուրս է գիտելիքը և կյանքը, նույնիսկ շատ քիչ են ուտում, շատ քիչ, պատահում է մի քանի օրը մեկ են մի բան ուտում, անքան են նրբացել, այսինքն այնքան ես նրանց սնունդը դարձել, մտավոր սնունդը, հուզական սնունդը, հոգևոր սնունդը, որ նրանք այն հացը, որ մենք ուտում ենք, դրա կարիքը չունեն, նրբացել են, չեն էլ կարողանում մարսել, շատ քիչ են ուտում, եթե տալիս են, ուտում են, եթե չեն տալի, չեն պահանջում, չեն մրցում, ում սեղանին ավելի շատ բան դրված կլինի, եւ այլն։ Մի խոսքով, եթե մարդը գիտի, գիտելիք այդ, նա գիտի, որ որտեղ մահն է, այնտեղ էլ ծնունդն է, որ բոլորս պետք է մեռնենք, էլ ինչու՞ց են վախենում։ Ես հիմա մահվան մասին առանձին խոսել եմ 3 ժամ, հիմա չեմ ուզում տարածվեմ այդ մասին, բայց ուզում եմ ասեմ, երբ որ մարդը այդ գիտելիքը ունի, նա իրեն այդ պահին մենակ չի զգում, որովհետև եթե հիշում եք, ես դեպոզիտ բարը օգտագործեցի, այսինքն կանխավճար, եթե ամբողջ կյանքում նա դրական հատկությունները ձեռք բերել, շատ զոհաբերություններ ունի, բարի գործեր ունի, նա արդեն նրբագույն աշխարհում վախենալու ոչինչ չունի, որովհետև այնտեղ մաքրման
պետք է անցնի իրենց հոգևոր շերտերը, մտքերը, հույզերը, մաքրման անցնելու ժամանակ, երբ որ մարդը շատ երկրային է, իր սնունդով, կոշտ սնունդով չի նրբացել, իր մտքերով, իր հույզերով, ինտուիցիան նուրբ չի, նա շատ տարապանքներ է ենթարկվում։ Եվ այսպես այդ մարդը մնում է մենակ, մենակ մահվան հետ և վախի զգացում է գալիս։ Այդ վախը իր հետ բարձրացնում է զգայական շերտ։ Եվ չի կարողանում անջատվել մարմնից, քանի որ կապված է իր ունեցվածքի, իր ընտանիքի, իր տան, այգի, եթե այգի ունեն, և այլն։ Եվ այսպես մարդը փաստորեն տարբեր երևույթների մեջ, թե մահանալուս, թե ծնվելուս, թե հարաբերվելուս մարդկանց հետ, հիվանդության ժամանակ, մշտապես, նեղության ժամանակ, մշտապես իրան մենակ է զգում։ Այն մարդը, բայց կրկնում եմ, որը որ քչով բավարարվում է, որը կարողանում է ոչ թե սպասել, որ իրեն օգնեն, այլ ինքն է ամբողջ կյանքը փորձում օգնել մարդկանց, նա վախ չունի։ Վախ չպետք է հասկանալ այն փողոցային վախը, որ անխելք խումբերը հավաքվում են իրար վնասում, կամ կրակում, կամ վիրավորում, այդ վախի մասին չի խոսքը։ Այն վախը, որ մարդը կյանքի նկատմամբ ունի, որովհետև եթե այդ վախի մասին խոսք ընկավ, ես իհարկե խոսել եմ ամբողջ մի ժամ վախի մասին, իմ մորս եղբայրը 18 տարեկանից ռազմաճակատ գնաց և հետախույզ էր, վետերանների միավորման միության նախագահ էր։ Երբ որ վիրավորում էին, մարդիկ ասենք, եթե չէին ճանաչում, հանկարծ վիրավորում էին, մի տեղ հավաքույթի ժամանակ կամ փողոցում և այլ, ինքը չէր պատասխանում։ Եվ ես ասում էի, ինչ վախկոտ մարդ է, երեխա է, 7-8 տարեկան երեխա է, ասում էի, հերոս մեդալներ ունի այդքան, շքանշաններ, պարգևատրումներ և այլն, բայց ինչ վախկոտ է։ Բայց տեսեք, որ վախը պետք է հարց տալ, ինչից է վախենում և ինչից չի վախենում։ Չի վախեցել մահից, գնացել է հայրենիքը պաշտպանելու, բայց վախեցել է անխելք մարդկանցից, որոնք կարող են անտեղի վիրավորել մարդուն։ Ուրեմն մեռնելուց չի վախենում, բայց անխելք մարդկանցից վախենում է, որովհետև առանց հասկանալու կարող են վիրավորել։ Մենակության մասին խոսելուս կուզենայի հիշել նաև ստեղծագործողներին։ Պատկերացրեք, որ մի նկուղային հարկում, սա խոսում եմ իմ տեսածի մասին և ոչ թե մեկ անգամ, այլ շատ անգամներ, արվեստագետը նկուղային հարկում, որ մաքուր օդ չկա, մենակ ստեղծագործում է, քարե տաշում, կտրում կամ խեցեգործ է, կավից իրեր է պատրաստում, քանդակներ է անում, կամ նկարիչը, որ մենակ մնացել է և ստեղծագործում է, մենակ է, բայց միս կողմից երանի է տալիս ինքը այդ մենակությանը, մյուսները, ովքեր ուտել խմելու մեջ են պատկերացնում կյանքը, նրանք պարզապես քմծի ծաղում են, որ այս մարդու կյանքը ինչի է նման, մենակ այստեղ վրցինը վերցրած կամ մուրճը վերցրած, քարեր է տաշում կամ նկարում է և այլ։ Բայց մի քիչ առաջ ասացի, որ ամեն մարդ բարձրանում է հոգևոր այդ լեռը, կյանքի իր ճանապարհը անցնում է իր կածանով, իր ձևով, իր անցյալի փորձով, իր մասնագիտական ճանապարհով, միջոցով բարձրանում է այդ լեռը։ Եվ կարևոր չի, թե պարելով է բարձրանում, թե նկարելով, թե երկելով, թե քանդակելով, թե շինարարություն անելով, թե բարություն անելով, զոհաբերելով, թե աղոթելով։ Կարևոր է, թե ինչքան է կենտրոնացած աղոթքի մեջ կամ իր աշխատանքի մեջ, ինչքան է խորացած, ինչ անկեղծությամբ է
այդ աշխատանքը կատարում։ Դա է կարևոր։ Թե չէ կարելի է եւ իմիջ հայլոց անգիր արած աղոթքներ ասել, բայց սիրտը փակ է։ Կարելի է ստեղծագործել, որ պահանջարկը բավարարի մարդկանց, բայց սրտի էներգիան պակաս է, պարզապես լավ կատարում է, դրամը կգա, բայց ճանապարհը կիսատ մնա, կմնա։ Այդ լերը բարձրանալու, հոգևոր լերը բարձրանալու ճանապարհը կիսատ կմնա։ Պարզապես խնդիրը կլինի նորից շատ նեղ և կարճ ուտելու համար, գոյատևելու համար։ Միշտ երբ որ հարցը գալիս է այդտեղ, որ հոգևոր ճանապարհը չպետք է խառնել նյութականի հետ, այլ պետք է զուգահեռ տանել, ինչու, որովհետև մենք ուտելու կարիք ունենք, հագնելու կարիք ունենք, մենք վարձ պետք է տանք, դա էլ է պետք, ոչ մեկը չի ժխտում դա, բայց պետք է իմանանք, թե որն է ավելի կարևոր, առաջնային։ Ուրեմն արվեստագետը մենակ չի զգում իրեն, երբ որ մենակ է։ Մի անգամ 7 ամիս ես Սարո Գյումրեցու նույն հարթակի վրա ենք աշխատել, ես բուժական աշխատանքներ էի անում, ինքն էլ իր համայնապատկերն էր պայքարում ստեղծում, և գնացի այցելության մի քանի ամիս հետո, զգացի, որ ինչքան մարդիկ գնում են, խանգարում են իրեն, բոլորովին իրեն չհետարքրող հարցերից են խոսում, և ես երբ որ գնացի, զգացի, որ մարդը հոգնած է, ուզում է աշխատի, սրտնեղությունից դուրս եկավ դուրս, դրանից հետո ես խոսում էի արդեն հեռախոսով, էլ չէի ուզում գնամ, որ չգնամ խանգարեմ, որովհետև մարդիկ իրար հետևից գալիս են, խոսում են, չի հասցնում գործանի, և զգացի, որ ինչ երանելի մենակություն է, երբ որ մարդը ստեղծագործում է և ուզում է ծառայի շատերին, այսինքն հայ ժողովրդին այդ համայնապատկերով, այդ ամսագրով։ Ուրեմն մարդիկ երբեմն կարիք ունեն մենակության, բայց մարդը, որը ցանկասերը, որը սիրում է շատ խոսել, որը չի սիրում զոհաբերություն անել, չի սիրում ուրիշներին լավություն անել, նա միշտ վախի մեջ է, միշտ իրեն մենակ է զգում, ուզում է գնա, մեկին տեսնի, խոսա, մի բաժակ սուրճ խմեն, նստեն ժամերով, խոսեն, բայց գաղափարապես, հոգեպես մնան նույն մակարդակի վրա, որովհետև այդ խոսալու 99%-ը բամբասանք է, կամ անցյալի մասին է, այսօրվա խնդիրը չեն լուծում, խելքները չի հասնում, որովհետև ամեն օր նույն պատմությունն է, վախը մենակության առաջ, խոսել է պետք մարդուն, լսել պետք չի, ամենագետ են շատախոսները, զանգելուս էլ նույնիսկ, որ զանգում են, հարց են ուզում տան, ես չեմ հասկանում, զանգել են, որ հարցնեն, թե զանգել են, որ դասախոսություն կարդան, ես լսեմ, ասում եմ արդեն ձեր խնդիրը գիտեմ, 8 տարի է, ել չեմ ասում 88 թվից մինչև հիմա, մարդիկ այդ նույն խնդիրներով ինձ հարցնում են, դիմում են, բայց պետք է լսեք, ոչ թե խոսեք, ես չեմ ուզում լսել, զանգել է, ասում է, դուք կիսատ եք ասել, լավ լրիվ չեք ասել, մի հատ լսպասեք, ես ձեզ պատմեմ, որ ոնց մեկը իրա շանը ավելի շատ է սիրում, քան թե իր բարեկամներին, ծնողներին, և ուզում է պատմել, ասում եմ, բայց ինչ գիտեք, ես ազատ եմ հիմա, որ ձեզ լսեմ, դե մի կարճ կպատմեմ, շատ կարճ, ասում եմ, իսկ դուք մենակ եք ինձ զանգում, դուք եք միայն զանգում, տեսնում եք ինչ է ստացվում, մարդը ուզում է բավարարվի, ուզում է մեկին վիրավորած լինի, ուզում է մեկի սխալը ասած լինի, չի ուզում հանգստանա, տեսնի, իսկ ինքը ինչ սխալ է անում, երբ որ ժամանակը իմ չի հարգում, թվում է, թե ես կիսատ խոսեցի, այդքանը բավական չէ, ասում է, էլի պետք է ասեք, որ մեր ժողովուրդը չի հասկանում, ինչու չէ հասկանում, ինչքան իրեն պետք է հասկանում է, պետք է այնպես անել, որ այդ շանը գերադասողը, որ շանը սիրում է բարեկամին չէ, բարեկամները պետք է այնպես վարվեն, այնպես հարաբերվեն,
որ իրենց սիրեն, ոչ թե շանը։ Ես զանգ ունեմ, հարգելի ուստարիտողներ, համեցեք, լսում եմ ձեզ։ Բարև ձեզ։ Ինչքան ուրախ եմ, որ ձեր զմանները կան Երանի, հազարներ ձեր զմանները եղնեն։ Ամեն։ Որ մեր նման, այն գրակեց, ժողովուրդը կարողանան ինչ-որ տեղ բավարարվեն։ Շատ ուրախ եմ, որ ամեն չորեքշաբթի դուք ես եթերն ունեք, որ ժողովուրդը կարողանան բավարարվեն։ Շնորհակալ եմ, հարց ունեիք դուք։ Այդքանը, շատ շնորհակալ եմ։ Երանի հազար մարդիկ ձեզ նմաններ եղնային։ Շնորհակալ եմ։ Տիկին եմ ասեց, շնորհակալ ենք, որ մեր անգրագիտությունը լրացնում եք, բայց ես ուզում եմ ասել, որ Երանի բոլոր անգրագետները ձեր նման կարիք ունենան այս տեսակ հաղորդումների, ոչ թե բազմասերյանոց անառակությունների, սպանությունների, որ իբրև թե լավ միտք են հետապնդում, բայց մինչև այդ մտքին հասնելը ինչ ավերումներ են անում մարդկանց հոգեվիճակում, բնավորության, խոսելու ձևերի, նյարդային համակարգի եւ այլ եւ այլ։ Երանի բոլոր անգրագետն է, ես էլ ձեր նման անգրագետ լինեմ, այդքան արժեքավորեմ այս զրույցները։ Անպայման պետք է նշեմ Սարգիս Խաչատրյանին, նաև ծանոթացնեմ, ներկայացնեմ, Հնդկաստանի Աջանտա տաճարի, որ քարանձավի մեջ է, ճիշտ ոնց որ մեր Գեղարդը ժայռի մեջ է, այնպիսի որմնապատկերներ էր կրկնօրինակել, իրենց իսկական չափերով, այնտեղ մութ է եղել, մարդը տարիներով այնտեղից դուրս չի եկել, պատկերացնում եք, և ինչպես է այնտեղ լուսավորել, տաժանակիր աշխատանք, հայելիներով լույսը, արևի լույսը, դրսից այսպես անդրադարձնելով բերել հասցրել է նկարներին, որ կարողացել է այդ արդեն փչացող, խունացած, դարավոր այդ հազարամյակների պատմություն ունեցող արվեստը վերածնել։ Եվ երբ որ Երևանում ցուցահանդեսը եղավ, ես գնացի նայեցի, ուղղակի հիացա, ինչ տարապանք, ինչքան է մարդը մենակության մեջ, ահա մենակ մնացած մարդ է, բայց չի զգացել, որ մենակ է։ Շատ կուզենայի, որ Սարգիս Խաչատրյանի անունը չմոռանաք, որովհետև իսկական հայի պատիվը բարձրացնող ամբողջ Հնդկաստանով մեկ մի անձնավորություն, արվեստագետ, որ ուղղակի պաշտում էին արվեստագետները, հնդիկ, և հոգևոր մարդիկ, որ հազարամյա այդ մշակույթը տաճարի մեջ պաստորեն կործանվելուց փրկեց, վերածնեց։ Եվ կուզենայի հիշեցնել ձեզ նաև Ռոբինզոն Կրուզոյին, շատերդ կարդացած կլինեք, Դանիել Դեֆոյի այդ հետաքրքիր պատմությունը, ես կասեի, երևի իրական բան է և դրա հիման վրա գրված է։ Ինչն էր նպատակը դրա, որ Ռոբինզոն Կրուզոն ուտելիք ուներ, այծ ուներ, կաթը կթում էր, մած ուներ սարքում, պանիր էր սարքում, մարդը ուտելիք ուներ փաստորեն, բայց չկարողացավ մենակ ապրի։ Մարդը չի կարող մենակ ապրել, մարդը պետք է անպայման հաղորդակցվի մարդկանց հետ, իր անցյալում ստեղծած պատճառ հետևանքային օրենքը մաքրի, ներել սովորի, համագործակցել սովորի, մտածել սովորի, էվոլյուցիան առաջ տանի, ուտելը և ոչ մեկին չանհանգստացնելը, որ իրեն էլ անհանգստացնեն, բավական չի երջանիկ լինելու համար։ Ահա թե ինչ է ասում Դանիել Դեֆոն, Ռոբինզոն Կրուզոյի միջոցով, մարդը ամեն ինչ ուներ ուտելու։ Դուք էլ եք տեսնում, որ այսօր էլ մենք հանդիպում ենք մարդկանց, որոնք նյութականի բոլորովին կարիք չունեն, ամեն ինչ ապահոված է, բայց շատ հետաքրքիր խոսք է
կարիք ունենալ և ցանկանալ։ Ես ուզում եմ։ Երբեմն մտածել եք այդ տարբերության մասին, ինչ է նշանակում կարիք ունենալ և ինչ է նշանակում պարզապես ցանկանալ, ուզել։ Եթե դուք կարիք ունեք աթոռի, ուրեմն աթոռի կարիք ունեք։ Աթոռի տեղը ձեզ չեն կարող սեղան տալ, որովհետև դուք սեղանի կարիք չունեք, աթոռի կարիք ունեք։ Դուք կարիք ունեք, անհրաժեշտություն է ձեզ համար ջուր խմելու, բայց ձեզ ջուր են տալիս, ներողություն, հաց են տալիս, դուք հացի կարիք չունեք այս պահին, այստեղ ցանկությունը կապ չունի, այստեղ կարիքն է, անհրաժեշտ կարիքն է, ուրեմն կարիք ունենալը ուրիշ բան է, ցանկանալը ուրիշ բան։ Եթե որ մարդը իր կարիքները բավարարելով է ապրում, նա երջանիկ է լինում։ Եթե որ մարդը բավարարում է իր ցանկությունները, ցանկասիրությունները, նա երբեք երջանիկ չի կարող լինել։ Որովհետև ինչքան ուզեց, այնքան պետք է ուզի, ինչքան ձեռք բերեց, այնքան պետք է ձեռք բերի, այստեղ արդեն կարիքի խնդիրը չկա, այստեղ մրցման խնդիրը կա, անհագուրտ, անկուշտ լինելու խնդիրը կա, այստեղ կարիքը չկա։ Վստահ եմ, որ կարողացա ճիշտ բացատրել, որ հասկանան, ամենահասկացողն էլ կհասկանա, որ մենք շատ դեպքերում մեր երեխաներին դաստիարակում ենք, որ նրանք ցանկանան, ոչ թե կարիքով առաջնորդվեն։ Խաղալիքը, ուտելիքների տեսակները, դրա կարիքը չունի ուտելու, բայց մենք ստիպում ենք, որ ուտի, և երեխայի բնությունը պարզապես փչացնում ենք, առողջությունը կորցնում է երեխան, երբ որ երեխայի սնունդը չենք տալիս, երբ որ ուշադիր չենք տալիս, սնունդը ինչպես մեքենայի վառելանյութը, ոչ մեկը իր բարձր մագնիսի ասեն լավ մեքենաների մեջ վառելանյութը դիզել չի լցնի, ճիշտ է, կընտրի որ վառելանյութն է այս մեքենային հարմար, բայց մեքենան միթե ավելի կարևոր է, քան երեխան, երեխայի համար չեն մտածում, այս ուտելիքը կվնասի, թե չի վնասի, ուսումնասիրենք, ոչ թե համառություն ցուցաբերենք, տգիտություն, չարություն, վրեժխնդրություն, իրար ասենք, քեն քշելով, որ չէ պետք է երեխան իմ նման ուտի, այլ մտածենք երեխայի առողջության մասին, որովհետև այդ նույն մարդը մեքենայի մասին շատ զգուշ կլինի, մեքենայի մասին մտածելուս, ինչ վառելանյութ նստի, փոխի, որ մասը համապատասխանի, որ փոխի, շատ զգուշ կլինի։ Ուրեմն ես այսօր մենակության նյութը ավարտած եմ համարում և փորձում եմ սահուն անցնել դեպի մենակ չմնալու պատճառները, որոնք են, և մենակ մնալու պատճառները, որոնք են։ Ահա պատճառներից մեկը սա է, որ մենք ավելի շատ ցանկանում ենք, քան թե մտածում ինչի կարիք ունենք։ Օրինակ մարդը կարիք ունի ջերմ խոսքի, բայց այդ ջերմ խոսքը ինքը չի ստանում։ Ծնունդին հավաքվում են, աղմկում, բամբասում, ծխում, խմում, նվերները տալիս ու իրան գնում։ Բոլորիդ խաղաղություն եմ ցանկանում, իմ ժամը ավարտվեց, տեսություն մինչև մյուս չորեքշաբթի։